Բարի լույս, սիրելի փոքրիկներ եւ բադանիներ, Հիսուս Բաբային սիրելի զավակներ, հույսով ամենքդ լավ եւ հանգիստ եք։ Այսօր ցեզի պիտի պատմեմ Աբրահամի եւ իր որդուին Իսահակի պատմությունը։ Աբրահամ Աստուծո շատ կսիրեր եւ շատ հավատարիմ էր։ Երկար ժամանակ զավակ չուներ, թեև Աստված խոստացած էր իրեն զավակ պիտի ղրգեր եւ իր ազգը պիտի շացներ, բայց արդեն 20 տարիներ անցած էին եւ Աբրահամ 99 տարեկան դարձած էր։ Բայց Աստված երբեք չմորցավ իր խոստումը։ Աստված սիրելիներ, երբ մեզի փամը գխոստանա, անպայման գուտա, մենք պետք է համբերողը լանք եւ վստահենք Աստուծո։ Եվ իսկապես Աստված Բաբան իր երկու հրեշտակներով Աբրահամի դունը այցելության եկավ։ Աբրահամ տեսավ, որ Աստված Բաբան իր հրեշտակներով իրեն գուքար, քնած խոնարեցավ իր թիմացը, երկրպակեց եւ գանչեց անպայմանորեն դուն, որբեսի իրենց ջաշ ռամցնե։ Եվ ջաշի ընթացքին Աստված Բաբան Աբրահամի ասավ. Աբրահամ, քալդարի կուգինդ Սարան զավակ պիտի ունենա, եւ ես պիտի այցելեմ ու քեզի պիտի հիշեցնեմ իմ խոստումս։ Իսկապես սիրելիներ, Աստված Բաբան օրհնեց իրենց, որովհետև Հագարան անոր, որ Աբրահամ եւ Սարա ձերուկ էին, շատ ձերուկ էին, բայց Աստուծոքով անգարելի բան չկա։ Եվ հաջորդ տարին, երբ Աբրահամ 100 տարեկան էր եւ Սարա իր գինը 90 տարեկան էր, զավակ ունեցան։ Եվ Սարա, երբ տեսավ այդ զավակը, շատ ուրախացավ եւ ասավ, որովհետեւ Աստված իմ այս ձերությանս մեծ ինձի խնդացուց անոր համար իր զավգին անունը գոչեց Իսահակ, որ կնշանակե խնդուկ, բիդի խնդա։ Եվ Աբրահամ շատ սիրեց իր զավակը, մեծուց հավատքով հաստիարակեցինք, եւ Իսահակալ շատ հնազանդ զավակ եղավ իր ծնողներուն, ինչպես որ թուգալ պետք է հնազանդ զավակները լակցեր մամային եւ պապային։ Օրմը սակայն Աստված ուզեց փորձել Աբրահամը, դեստերու համար, որ Աբրահամ որքան իրեն կսիրե։ Աստված գիտեր, բայց ուզեց փորձել։ Եվ Աբրահամի ասավ. Աբրահամ, արքու մեկադիկ զավակդ Իսահակը եւ բարձրացիր այն լերը, որ ես քեզի ցույց պիտի տամ, եւ այնտեղ քու զավակդ ինձի համար զոհաբեր է, ինձի համար մորթ է։ Անշուշտ ասիկա Աբրահամին սիրտը նեղացուց, շփոթեցավ Աբրահամ, բայց հավատաց, քանի որ ինքն շատ կվստահեր Աստուծո եւ գիտեր, որ նույնիսկ եթե իր զավակը մեռներ, Աստված իրեն հարություն պիտի դար, կյանք պիտի դար, ադոր համար արավ իր զավակը, ծարերեն դախտակներ դրեց, որբեսի գրագին վրա այրվեին, իր զոհը, իր զավակը, արավ գրագը, արավ թանակմը, իր երկու ծարաները եւ իշուկմը, եւ սկսավ երթալ Մորիայի լերը։ 3 օրվա ճանապարհ էր։ 3 օր քալեցին, հասան այն լերան դիմաց, ուր Աստված ցույց տվավ իրեն, որ այստեղ պիտի զոհես քո զավակդ։ Աբրահամ իր երկու ծարաներուն ասավ. «Դուք այստեղ իշուկին քով կանգնեցեք, ես եւ զավակս Իսահակը լեր բարձրանանք, ճաշտամունք ունենք Աստուծո, աղոտ կբարձրացնենք, վերջը ետ կվերադառնանք»։ Եվ իսկապես Աբրահամ արավ դախտակները եւ Իսահակի գրնագին վրա դրավ, իսկ ինքը գրագը եւ թանակը արավ ու սկսան երկուքով լեր բարձրանալ։ Իսահակ ջամփուն վրա իր հորը հարցուց. «Հայրիկ, ահա վասիկ դախտակը, ահա վասիկ գրագը, բայց ուր է զոհը, ուր է ոչխարը, խոյը, որ թուն զոհ պիտի մածուցանես Աստուծո»։ Եվ Աբրահամ հավատքով ասավ. «Զավակս, մի մտահոգվիր, Աստված ինք գոհոքա»։ Եվ երբ բարձրացան լեր, այնտեղ Աբրահամ խորան մշինեց, սեղամը պատրաստեց եւ վրան շարեց դախտակները, փայտերը, եւ ապա իր որդին գաբեց Իսահակը եւ թրավ այդ սեղանին վրա, որբեսի զոհե։ Եվ իր թանագը արավ բարձացուց, որբեսի զոհեր իր զավակը, հանգարց Աստուծո օրեշտակը, անունով գանչեց Աբրահամի եւ ասավ. «Աբրահամ, Աբրահամ»։
միտպ նարկու զավգիտ, որդև աստված դեսավ կու հավատքըտ, և կեզ բիդի օրդնե, որդև թուն խորունգ վստահություն ունեցար աստծո, ահավասիկ աստված այդ եդևը թուպերուն մեջը, կեզի խոյ մդված է, արու այցմը, անիգա ար, և կու զավգիտ դեղ զոհ է, և Աբրահամ շատ ուրախացավ, աստծո շնորհակալություն հայտնեց իր փարի ըլլալուն համար, իր ողորմած ըլլալուն համար, և իր Իսահակ զավգին հետ աղոտք պարսացնել է վերջ իջավ լերեն, իր ձարաներուն հետ վերադարձավ Փերսափե ուր գաբրեր, և միշտ աստծո հավատարիմ մնաց։ Սիրելի փոքրիկներ և բադանիներ, անշուշտ աստված երբեք չէր ուզեր, որ Աբրահամ իր զավակը սպաններ, բայց աստված ուզեց մեզի օրինակ տալ և սորվեցնել, որովհետև Աբրահամը աստուծո օրինակն էր, ինչպես որ Աբրահամ ինքը ուներ մեկ հատիկ զավակ, որուն շատ կսիրեր, այնպես էլ աստված սիրելներ իր մեկ հատիկ զավակը, Հիսուս Քրիստոսը, մեր սիրույն աշխարհ գրկեց, և ինչպես որ Իսահակը իր գրնագին վրա դախտակներ արավ և լեր բարձրացավ, այնպես էլ Հիսուս հայրիկը խաչը, դախտակի խաչը իր ուսը արավ և լեր բարձրացավ, և մեր մեղքերուն համար Հիսուս իր գյանքը տվավ, զոհվեցավ, իր արյունը տապեց, որպեսի մենք գյանք ունենանք։ Եվ մենք սիրելիներ Հիսուսի արյունով մաքրված, մենք Հիսուսի արյունով փրկված, նույնիսկ երբ օրը մեռնենք, հարություն պիտի առնենք և հավիտենապես, մինչև վերջ, աստուծո հետ երկինքին մեջ պիտի ապրենք։ Ուրեմն, սիրելի փոքրիկներ և բադանիներ, մենքալ հայր Աբրահամի պես ամբողջ հոգիով և սրդով վստահինք աստուծո, ամբողջ սրդով հավատարիմը լանք աստուծո և սիրենք աստված, որովհետև ինքը մեզ շատ կսիրե և հատկապես փոքրիկներուն և բադաններուն շատ կսիրե դերը։ Աստված ցեզի թողորդնե սիրելներ, միշտ հնազանդ եղեք ձեր ծնողներուն, մի մօրնակ ամեն գիշեր աղոտ կնել, որովհետև աստված ձեր աղոտները լսելով աշխարհի վրա խաղաղություն պիտի դա, և նաև ձեր ծնողներուն կյանքը պիտի օրհնե։ Հետևաբար միշտ աղոթեցեք աստուծո, սիրեցեք աստված և հավատարիմ եղեք աստուծո։ Բարի և օրհնյալ օր ձեզի սիրելի փոքրիկներ և բադանիներ, մինչև հաջորդ հանդիպում։